Ավանդական կրիպտոարժույթի բորսայում փոխանակում կատարելուց հետո կրիպտոարժույթը, որը գնել եք, բորսան պահում է ձեր փոխարեն։ Ահա թե ինչ նկատի ունենք պահարության դրամապանակ ասելով, երբ դուք ուղղակիորեն չեք վերահսկում ձեր կրիպտոարժույթը։ Որոշ մարդիկ նախընտրում են իրենց կրիպտոարժույթը այս կերպ պահել բորսայում, թողնելով, որ բորսան հոգ տանի կրիպտոարժույթի անվտանգության մասին։ Մի արեք այդպես։ Կրիպտոարժույթում մի ասացվածք կա, չունես բանալի, չունես կրիպտոարժույթ։ Սա նշանակում է, որ թույլ տալով ուրիշ մեկին պահելու ձեր կրիպտոարժույթը, դուք ջնջում եք հիմնական առավելությունները, որ կրիպտոարժույթը տրամադրում է։ Այն է ապացույց, որ այն պատկանում է ձեզ, որ կարիք չկա ուրիշ մեկին վստահելու և օգտագործելու համար թույլտվություն վերցնելու։ Այս առավելությունները ստանալու համար դուք պետք է բորսայից դուրս բերեք ձեր նոր միջոցները, ուղարկելով դրանք կրիպտոդրամապանակ, որը դուք եք վերահսկում։ Սա բավականին պարզ գործընթաց է։ Սա կատարվում է բորսայի կայքի դուրս բերման դաշտում, մուտքագրելով ձեր սեփական կրիպտոդրամապանակի ստացողի հասցեն։ Որոշ ժամանակ անց, ինչը տարբերվում է կախված բորսայից և անգամ կրիպտոարժույթից, դուք կրիպտոարժույթը կստանաք ձեր կրիպտոդրամապանակում։ Եվ հիմա փոխանակումը կարելի է համարել ավարտված։